Հարգելի գործընկերներ, ճիշտ նայած երևի թե ելույթ չունենայի, քանի որ հիմնական զեկուցողը բավականի հստակ ներկայացրեց ամբողջ գաղափարը, թե ինչու է ներկայացվել նախագիծը և ինչ ենք մենք հետապնդում, բայց ցավալի է և շատ տխուր եմ, որ ունեմ գործընկերներ, որոնք կարող են բժիշկի գործունեությունը համատել պատշարի այն պարագայում, երբ որ բժիշկի մոտ մարդիկ գնալիս, նրանք միշտ էլ դժվար և հոգեբանական ծանր վիճակում են լինում, և հասկանալի է, որ կարող են նույնիսկ չափից դուրս գալ շատ անգամ, բայց չի նշանակում, որ կարելի է բժիշկին կամ բուժաշխատողին ծեծի ենթարկել միայն այն պատճառով, որ այս կամ այն բժշկական հաստատությունը, որը պետք է այդ բժիշկին ուղարկեր կանչի շտապօգնության, այդ պահին մեքենա զբաղված է եղել, ասենք, ուրիշ մի հիվանդի կանչով, և երբ որ բժիշկին ծեծել են և մահացել է բժիշկը, դրանից հետո արդյոք ով է զբաղվել այդ հիվանդով, որի համար կանչ էին տվել? Դուք մոռացել եք, որ մենք ունեցանք այդ դեպքը Գյումրիում, և երբ որ բժիշկին ծեծի ենթարկեցին, որովհետև կանչը երևի թե 5 րոպե ուշացել էր, արդյոք բժիշկն էր մեղավոր? Եթե նույնիսկ բժիշկը ունի իր մեղավորությունը, օրենքը հստակ դրան կարգավորում է տալիս, այստեղ, այո, խոսքը վերաբերում է հետևյալին. Երբ որ մենք առանձնացնում ենք այս կամ այն մասնագիտությունները, մենք նրանց ոչ թե տալիս ենք արտոնություններ, որ մենք ուզում ենք, որ բուժաշխատողը արտոնյալ լինի, ոչ, բուժաշխատողը աշխատում է ծանր պայմաններում, ծանր իրավիճակում, երբ որ մարդիկ իրեն մոտ գալիս են արդեն նյարդայնացած, երբ որ ինքը պետք է այդ պահին կարճ ժամանակահատվածում որոշում ընդունի, որպեսզի այնպիսի բուժում իրականացնի, որպեսզի մարդիկ կյանքը փրկեն, այդ պահին, երբ որ նրան խանգարում են, այդ պահին, երբ որ բռնանում են, միանշանակ նրան թույլ չեն տալիս, որ ինքը զբաղվի իրեն պացիենտով, ինչպես կարող ենք մենք համատել պատշարի կամ տիեզերագնացի հետ, ինչպես մենք կարող ենք ներողություն, ես չեի ընդհատում ձեզ ձեր ելույթի ժամանակ, ու զարմանում եմ, որ ունեմ նման մոտեցումներ մեր երկրում, դուք կարող եք ձեր որոշումը ընդունել ազգային ժողով, որովհետև չեմ կարող ես ուղղակիորեն միջամտել, բոլորի իրավունքները հավասար են, բայց խնդրում եմ ճիշտ գնահատենք այս կամ այն մասնագետի անելիքն ու կարգավիճակը։ Շնորհակալություն։